Մեծարգո պարոն Արշակյան, հարգելի գործընկերներ, տիկին դատախազ, ես ճիշտն ասած ընդհանրապես սովորություն չունեմ մարդկանց հետևից խոսալ, կուզեի այստեղ նստած լինեին, որ իրենց աչքերի մեջ նայեի ու ասեի ինչ եմ մտածում իմ ելույթի իմաստով։ Ես կուզեմ կարճ խոսել երեկվա այստեղի դեպքերի մասին։ Ժորժ ջան, ուրեմն սենց մի հատ հետաքրքիր բան եմ նկատել։ Օրինակ, սատանաները ընդհանրապես խաչը տեսնելիս հոգեվարքի մեջ են ընկնում, մեր ընդդիմությունն էլ վարչապետ Նիկոլ Փաշինյանն է տեսնում, ընկնում հոգեվարքի մեջ, չգիտես ինչի։ Ու ասենք անընդհատ մանիպուլացնում են ու անընդհատ հրահրում են եւ այլն, այ ասում են, տեսեք, տիկին դատախազ, օրինակ ես քաղաքական իմաստով կասեմ, որ գիտեք ինչի օրինակ մեր ռեյտինգը քիչ իջել է, որովհետև օրինակ ժողովուրդը մեզանից պահանջում են նախկին թալանչիներին ձերբակալել, նախկին թալանչիների ապօրինի գույքը վերցնել, ինչքան էլ իրենց բացատրում ենք, որ դա իրավական գործընթաց է, դա փուլերով է անցնում, մեկը Հայաստանի Հանրապետության քաղաքացու պահանջը այդ մեկն է։ Հիմա այստեղից որ ասում են, նոր մի քիչ առաջ բանախոսը պարոն Մինասյանն ասում է հարստացել եք, հա, հարստացել ենք, ունենք լիքը ընկերներ են ավելացել, լիքը համակիրներ են ավելացել, մեզ հարգողներն են շատացել, դուք էլ հարստացել եք փողով։ Օրինակ, ես չեմ պատկերացնում, 2 տարի, 3 տարի դառնում են պատգամավոր կամ ինչ-որ պաշտոնյա, եկեք եթանք, տենանք իրանց տները, իրանց ունեցվածքները։ Մենք էլ էս 7 տարի ենք պաշտոնյա, եկեք թանք մերն էլ տենանք։ Հա, ասում է բանը, Լևոն Քոչարյանը գնացել էր բան, Վարդենիս, հետաքրքիր է, էլի, հիմա հուսով եմ կլսի ինձ, որ գնում էր Վարդենիս Լևոն Քոչարյանը, այդ ճամփով անցնելուց այդ քանդած գործարանները տեսար, չէ՞, ձեր օրոք էր քանդվել, ու հարց տվեցիր քեզ ինչի, որ գնացիր Վարդենիս, ասեցիր, որ իրանց հիվանդանոցն ուզում էիք փակեիք, որովհետև քիչ մարդ էր սպասարկում, ասեցիք թե չէ, եթե չասեցիք, մենք անպայման կասենք։ Օրինակ, երբ որ այդ ճանապարհով գնում էիք, մենք էինք սարքել, մեր իշխանությունը, ձեր իշխանության ժամանակ տես ճանապարհ չկար, կամ որ այդ Սևանի լճի ափով անցնում էիք, չէիք տեսնում այդ, օրինակ, ձեր թիմակիցների դղյակները, այդ դղյակից մինչև սարքենք, այս աշխատավարձով հաշվարկել եմ երեկ, մոտապես պետք է 157 տարի ապրեմ, որ կարողանամ մի հատ այտենց տուն սարքել ինչ-որ տեղ։ Այնտեղ Սեյրան Օհանյանի վիլլաներ, այնտեղ Վլադիմիր, ոնց էր այդ կոչվում, Վովայի էլի, Գասպարյան Վովայի դաչաներ եւ այլն։ Հիմա եկես տե մեզ հարստանալու մասին եք խոսում։ Օրինակ, ողորմած պապս մի հատ պատմություն էր պատմում, այդ որ զավոդները քանդում եք այդ ժամանակ, ասում էր, Քյավառից մի մարդ ա լինում հարուստ, տղային ուղարկում Երևան ուսման, ուսանող ընկերներին կանչում ա գավառ հյուրասիրելու, Սովետական Միության ժամանակ առավոտը հերը զարթնում ա, մի կալոտ 25-նոց ա տալիս, ասում՝ տղա ջան, էս կտանես, կհյուրասիրես ընկերներիդ, իրիկունը գալիս ասում՝ տղա ջան, փող ունես, ասում՝ չէ, պապ ջան, մի քիչ էլ տուր, վաղն էլ տանեմ հյուրասիրեմ, փողը տալիս, ասում, բայց տղա ջան, սրան ինչ-որ բան կառնես, նոր կուտես, էլի, էս չեն ուտում։ Ասածս ինչ է, այդ պատերը, այդ զավոդներն ու գործարանները այդպես չեն ուտում, այդ սարքում են, աշխատում ա, հետո դրանից եկած եկամուտը ջայնամ մեզի մխցում եք, ինչ ուզում եք արեք, բայց գոնե այդ ամեն ինչը սարքեք նոր, քանդեր եք, ինչ կա չկա քանդեր եք, իսկ քո մոտ հարց, ասեցիք այդ վարդենիսցիներին, որ եկաք գավառ գնացիք ու հաջորդ օրը կաբելի գործարանը փակվեց, իսկ ասեցիք, որ հայտարարում էիք, որ Գեղարքունիքի մարզը Հայաստանի կույրաղիկն ա, չասեցիք, չէ՞, իսկ ընդհանրապես այդ գյուղ երբևիցե Գեղամասար խոշորացված համայնք երբևիցե ձեր կյանքի ընթացքում մի օր այլ օր եղել էիք, թե չէ։ Հիմա հավաքել եք ձեր կուսակցականներին ու ասում եք՝ ժողովուրդ, սենց բաներ ասում։ 90% ձեր կուսակցականներն են եղել, հələ մի հատ դուս գայիք ժողովրդի հետ շփվեիք։ Գեղամ Մանուկյանը ստեղից ասում է, մեկ, մի հատ գիրք ա բերել, չգիտեմ ինչ գիրք, ասում է, մեկ թուրքերն են մեզ Դաշնակցությանը քննադատել, մեկ էս իշխանությունը։ Ասում եմ հատուկ Գեղամ Մանուկյանի համար, մեկ հակառակորդ պետությունն ա ասել, որ մենք ենք պատերազմը հրահրել, մեկ ձեր ղեկավարը, մեկ էլ դուք երևի դարձել եք իրենց մամուլի խոսնակը։ Ասում եմ, մամուլը ձերն ա։ Այ Ժորժ ջան, Կամ մեկ, կամ երկու թերթ, եսի մեր ելույթները գցում կամ չի գցում։ Սա օրը մամուլը ձեզ գովում ա, մեզ կլնգում ա։ Էս մամուլը տվեք ինձ, էս մամուլը տվեք ինձ, հաջորդ ընտրություններին 7, քանի պատգամավոր եք, բայց դուք 7 ձայն կտանեք։ Եթե այս տեմպով ձեզ կլնգեմ, ինչ որ էս մամուլը մեզ ա կլնգում, դուք էլ ձեզ չեք ընտրի։ Ասում է ասֆալտի որակը վատն է, պարոն Խաչատրյանն ասում։ Ասում է ասֆալտի որակը վատն է, ակամայից հիշեցի Կիկոսի մահը, այդ դրվագը, որ ասում է վեր լավ ծառին ցած ընկավ քարին։ Հիմա իրանք ոնց են այդ բանով են մտածել, այդ գծի մեջ են մտածել, որ եթե օրինակ մենք ասֆալտ անենք, հետո այդ ասֆալտն հաջորդ տարի կքանդվի, նորից մենք պետք է սարքենք, հենա լավ է ոչ մի բան չանենք, այդ գումարը մխսենք, այդ հա, ինչի մասին է խոսքը։ Հիմա Ժորժ ջան, անում ենք, լավ թե վատ անում ենք։ Հիմա ինչը վատ է, գումարը չենք տրամադրում, ասաց տարածքային նախարարը։ Իր կա, աշխատում ես, եթե աշխատում ես, ուրեմն ունես թերություններ։ Ու ուզում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին հիշեցնել, որ այսքան քննադատում են վարչապետին, միշտ հիշեք, Ժորժ ջան, անգործունակ մարդիկ են քարով խփում պտղատու ծառերին, ընդհանրապես այդպես է։ Հիմա իրանք, օրինակ, Լևոն Քոչարյանը իր ընտանիքին կամ իրեն հարցրել է, ինչքան է սիրում Հայաստանը։ Օրինակ, իմ գնահատմամբ մինուս անվերջություն, ի տարբերություն պլյուս անվերջություն մեր վարչապետի։ Հիմա այստեղից ելնում հրահրում են, կռիվ են սարքում, հետո ասում են՝ «Այ տեսակ ինչ եղավ»։ Այո, ժողովուրդ, Հայաստանի Հանրապետության քաղաքացին պահանջում է նախկին թալանը վերականգնել։ Դրա համար, եթե մենք չենք վերականգնում, դրա համար մեր վարկանիշը ընկնում է։ Հա, մեկ էլ ստեղից խոսացին Մասիվի թաղապետարանում կատարվածի իմաստով ու ակամայից հիշեցի մեր նախկին գործընկերոջ, Աստված հոգին լուսավորի, Սեյրան Սարոյանին, ասում էր՝ «Համ ուզում եք քֆուր տաք, համ ուզում եք մեզ սիլա չտան»։ Հիմա այդպես չի լինում, Ժորժ ջան, հիմա ամենին ամեն ժամանակ հրահրում եք, հա, հիմա մեկը կարում է մեզ զսպի, մյուսը չի կարում, չի կարելի։ Հա, ասում է, մարտի 1-ին միգուցե վարչապետն էր մեղավոր։ Գիտեք, ինչ էր մոտս, որ օրինակ վարչապետը կրակեց, վարչապետը հրահրեց, վարչապետը կոալիցիա կազմեց։ Հարգելի գործընկերներ, ես զարմանում եմ նույնիսկ այս ամբիոնից ոնց են խոսում։ Եթե ես մի օր կլսեք, որ այս իշխանությունից այն իշխանություն եմ տեղափոխվել, կգաք կասեք չես ամաչում։ Ինչ իշխանություն եկավ, հետն աշխատեցիք։ Մենք որ նոր էինք եկել իշխանության, մեր հետ աշխատում էիք, ձեր թիմակիցները էլի հետ էին աշխատում։ Օй, վարչապետին գիտեք ինչ գովք էին ասում։ Հենց իրանց ազատեց, հաջորդ օրվանից սկսում վատաբանում եք։ Չի կարելի, չէ, եկեք իրար հետ երկիր սարքենք, թեկուզ չեմ էլ կարծում, որ դուք ցանկանում եք այս երկիրը սարքվի, դառնա նորմալ երկիր։ Հա, Ժորժ ջան։ Հա, ասում է բանը, չեմ հիշում ստեղ, Մինասյանն էր ասում է, հոկտեմբերի 27-ը կարող է ճյուղերով գա, դառնա ձեզ բանը։ Հարգելի դաշնակցական ընկերներ, 2099 թվականի հոկտեմբերի 27, 28-ից հետո մինչ երևի այսօր հոկտեմբերի 27-ի մասին չեք խոսացել։ Այն ժամանակ երևի ձեր շեֆից էիք վախենում, հետո էլ ինչ խոսաք, հոկտեմբերի 28-ին արդեն Հայաստանի Հանրապետության քաղաքացին գիտեր ինչ ա կատարվել, գիտեր ով ա գլխատել Հայաստանի Հանրապետությունը, ով ա սպանել սպարապետին, ով ա սպանել Կարեն Դեմիրճյանին։ Եվ ուզում եմ, եթե իմ ելույթից հետո ելույթ կունենաք, եկեք ասեք, օրինակ իմ մասով, իմ ու ձեր բաժին, եթե մեր մեջ մարդ կա, որ մի թիմում ա եղել, որտեղ փող են բաժանել, ու ինքը մասնակից ա եղել դրան, ինքը բարոյական ա, թե անբարոյական։ Հիմա իմ համար գոնե անընդունելի ա այստեղ մեզ մեղադրել հարստության մեջ։ Եկեք եթանք տենանք, ինչ երեք ձեռ բերել, 3-4 տարվա մեջ ինչ երեք ձեռ բերել։ Ասում ա բանա, դու հարստացել եք, լրատվականները ձերն ա, էսի ձերն ա, դու թվաքանակով շատ եք, թվաքանակով շատ ենք, շատ ենք լինելու, 2026 թվականել ենք շատ լինելու ձեզանից։ Դու մտածեք, որ 2026 թվականին, չգիտեմ, մենք ստեղ կհանդիպենք, թե չէ, շնորհակալություն։